Ինչ է սպասվում մեզ 2026 թվականին։ 26 թվականը ծանր տարի է իրականում, 26 թվականը ճակատագրական տարի է մեր պետության համար, նաև մեր ժողովրդի համար, ամբողջական հայերի համար ու ոչ թե միայն Հայաստանում բնակվող հայերի, այլ ողջ աշխարհով սփռված հայերի համար, որովհետև 26 թվականին կամ մենք ունենալու ենք Հայաստան, որը վերականգնվելու է, իր դիրքերը վերականգնելու է եւ սկսելու է զարգանալ եւ հայ ժողովուրդը կարողանալու է ապրել հպարտ եւ կարողանալու է արարել իր հայրենիքում եւ հայրենիքից դուրս նաև օգնելով հայրենիքին, կամ ունենալու ենք մի տարածք, որտեղ ապրելու են մարդիկ, որոնց անվանելու են հայեր, որոնք ունենալու են, չեն ունենալու հավատք, չեն ունենալու ինքնություն, չեն ունենալու ավանդույթներ, միգուցե լավագույն դեպքում լինելու են մեր հարևան թշնամի պետությունների սպասարկող անձնակազմ, բայց դրա հետ մեկտեղ միգուցե ունենալու են ինչ-որ ֆինանսական բարեկեցություն։